Ներազագան Բողոս Արաքյալի Դիմեթյոսի քրած առաջին եւ երկրորդ նամակներում Արայեղբայր Բալկջան գմեգնապանե այս երկու թուղթերը նպատակ հետապնդելով հավատացյալներու հոգևոր հաստիարակությունն ու աճը հավատքի մեջ Գլխավոր նյութը խրատներ եւ հորթորներ երիտասարդ Դիմեթյոս Հովիվին Իր անձնական վարքին եւ հովվական որոշումներուն նկատմամբ Արաքյալը գխոսի եկեղեցու կանոններուն եւ պաշտոններուն մասին անձնական կյանքի եւ սովորություններուն մասին եկեղեցու եւ ընդանեկան կյանքեն ներս անձնական պարգևներու կործածումը հարստության ունայնությունը եւ խապկանքը Ըս կշացում ճշմարտության թեմ կորձողներեն, այր մարդոց եւ կանանց վարկը նգարակրի եւ երեմույթի դեսագետեն եկեղեցի են ներս եւ դուրս։ Այս բոլորը իրենց մեկնությամբ գգարթանք առաջին եւ երկրորդ Դիմեթյոսի մեկնաբանություն կանցարանին մեջ։ Գգարձվի թե Դիմեթյոս շատ համարձակ եւ գորովիչ էր, որովհետև Բողոս Արաքյալ գողորթորեցինք, որ արձարձե իրեն դրված Աստծո բարգևը եւ գնշե թե Աստված մեզի երկչոտության հոգի չդվավ, այլ զորության, սիրո եւ ըսկաստության, ինչպես կգարթանք երկրորդ Դիմեթյոս առաջին գլուխ 6-7 համարներուն մեջ։ Այս զույգ թուղթերը, որոնք ոչ միայն Հովիվներուն կվերապերին, այլ ընդհանրապես բոլոր ճշմարիտ հավատացյալներու հատուկ հորթոր գուտա փուջ եւ բիրց վեճերը հերու մնալ որոնք գործանումի գարաչնորդեն մարդոց քրիստոնյան գնմանցնե զինվորի մարզիկի եւ երկրակորձիմը որ պետք է համբերե նեղություններու եւ չսպաղի երկրավոր փաներով Արաքյալը գնե մարգարեություններ վերջին օրերու քալիք չար ժամանակներու համար։ Երբ մարդիկ ամեն երբ Աստծո թեմ ապստամբ եւ ամբարով վիճակներ պիտի ցուցաբերեն։ Աբա գնե վերջնական հորթորներ Աստծո հավատարիմ մնալու մինչև վերջ։ Թելադրելի է կարդալ այս մեկնաբանություն առաջին եւ երկրորդ Դիմեթյոսի քրկույկը։ Քանի հավատացյալներ գսնանին գաջին միայն հոգևորապես հոգևոր քրագանություններ գարթալով դերը օրտնե Արայեղբայր Բալկջանը եւ բոլոր այս գիրքը գարթացողները իր փառքին համար է